Այ բաբ ջան, Վիկայի հետ եմ խոսում, ասում եմ մեր հարսանիքի քավորը պետք է լինի իր հոր ընկերներից մեկը։ Ես ասում եմ, չէ աղջիկ ջան, հարսանիքի քավորը տղեն է որոշում։ Նա մեզ սրան։ Նստիր։ Այդտեղա դու պոչուկով ես մտածում։ Ո՞ց է քավորի պետք է անդրի տղեն։ Դու մեր ո՞ր բարեկամներից մեկը կարա ձեր հարսանիքին քավոր տանի, միլիարդակերի աղջիկը։ Պապ խեք ուզում ինձ խայտարական եք, խեք ուզում հարսանիքի սաղ ծիծաղան վրես։ Այդտեղա որ ուրախ անցնի հարսանիքը, դա։ Դու որ կսակար Վիկայի հետ, քո ընկերները ավտոմատ դառնում են Բիլ Գեյթսը, Ռոման Աբրամովիչը ու օղորմատիկ Սթիվ Ջոբսը, ոչ թե մասիվ ցիչիրը ու կոնդեցի չամիջիկը։ Մի հատ հեռախոսով զանգի Վիկային դուր խոսամ։ Ալո։ Վիկա ջան, սիրակ ձազանա մի գոռալը։ Լավ եմ բալես, դու ոնց ես։ Վիկա ջան, ես հենց նոր Սուրիկի հետ խոսում էի ձեր հարսանիքի քավորի պահերով, ասեմ քեզ, որ ես շատ ժամանակակից մարդ եմ ու տենց հարցերի վերաբերյալ շատ առաջադեմ հայացքներ ունեմ։ Ուզում եմ ասեմ, եթե ուզում ես քավորին կարաս դու ընտրես։ Ինչ։ Բերում ես մեր տուն ծանոթացնում ես։ Հա, եղավ Վիկա ջան, դե արի բալես, սպասում եմ։ Հա, լավ է։ Աչքի տակը տեսել ես գնամ պուդրա բերեմ շուտ փակեմ։ Վայ քավոր ջան, գիտես շատ եմ սիրում կզվում եմ քո համար։ Ես քո երկերի տակ եմ ախր մեծացել։ Կներեք, իսկ դուք ով եք։ Ես, պարոն Խապլանյանի, կին աղախինն եմ։ Վա քավոր ջան, խնդրում եմ մի հատ իրար հետ շուտ նկարվենք էլի։ Չափերդ արդեն անցնում ես, աղջի։ Ռադեր գրակուխնյա։ Լավ, մեկ զանգի ցավը զանգ։ Тоже мне не кухня себе։ Քավոր ջան, կներեք, ես ուղղակի խիստ մարդ եմ մի քիչ։ Արամի ջան, դե որպես քավոր մի բան ասա խմենք ցավը։ Սիրով։ Ես շատ ուրախ եմ, որ մեր Վիկան վերջապես ամուսնանում է։ Շատ ուրախ եմ, որ Վիկան գալիս է ֆինանսապես ապահովված ընտանիք, ճիշտ է, երջանկությունը փողի մեջ չի, բայց ամեն դեպքում շատ ուրախ եմ։ Երջանիկ լինեք։ Այո, ոնց ասացի, քավոր ջան, միանշանակ ֆինանսապես ապահովված ընտանիք։ Դե գործարաններ, դաչաներ, յախտաներ, հեռախոսներ։ Ողջ եմ։ Հրաշք չի լինում, ասում են իրական երազ չի լինում։ Արամե ջան, քանի որ մենք արդեն բարեկամներ ենք ու հարազատներ, մեր մեջ բնական է արդեն հարազատություն է ձևավորվում, սրբություն։ Մի խնդրանք ունեմ քեզ։ Խնդրանք։ Ուրեմն ընկերս իր երեխուն է ուզում ամուսնացնի, ես էլ ուզում եմ իմ կողմից մի հատ նվեր անեմ իրան, էլի։ Ուզում եմ, որ իր հարսանիքին դու երգես։ Իմացի, փողը պրոբլեմ չի։ Բայց դե դու մեր բարեկամն ես, ոչերի չես երգելու, դրա համար եմ։ Ջան, ինչ փողի մասին է խոսքը, բարեկամությունը ուր մնաց։ Վայ, ուրեմն պայմանավորվեցինք։ Պայմանավորվեցինք։ Իհարկե, անպայման, ես ցավը տանեմ։ Ուրեմն Ուրեմն ես քեզ հարսանիքին բան չի մնացել, մի քանի օր է մնացել, էլի։ Ես քեզ նախորդ կզանգեմ։ Լավ, ես գնամ, շատ հաճելի էր, գործեր ունեմ։ Մերսի։ Հաջողություն, տեսություն։ Ապրում եմ ես, ախ, որքան լավն եմ սիրում եմ քեզ, իմ անուս, ամեն վարկանը։ Ալո, Վարդգես ջան, բարև, Սիրակն է։ Սիրակ, ինչի չես խոսում։ Սպասեմ, թող քրֆի բրծնի շարունակեմ խոսքը։ Վարդգես ջան, քֆուրդ շաքարով կդրեմ, ախպերես։ Ուզում եմ պարտ կտամ, էլի։ Դե գիտես, փողով չեմ կարա տամ, բայց ուրիշ ձևով կարամ տամ։ Լսի դու, չէ, երկիչ Արամեին լավ ես ճանաչում, չէ՞։ Հա, ասենց բոյով հավեսով տղա է։ Հա, Վարդգես ջան, ուզում ես Արամեն քո երեխու հարսանիքին երկի ցավը տանեմ։ Հա, չէ, ինձ շատ մտերիմ մարդ, հա, պրոբլեմ չկա, իմացի կերքի։ Հա, եղավ Վարդգես ջան, ուրեմն պայմանավորվեցինք։ Շատ մերսի, հա։
Ոնց է ինքը պետքա վարկեզի տղու հարսանիքին երկի։ Այո, Սուսան, պետք է երկի։ Բայց որ Արամեն իմացա, որ 15,000 դրամի դիմաց է երկելու։ Կգա ստեղ ու ինձ թարս պրոդյուսերություն կանի։